Իմ յերույթն է վերաբերվում է տեղեկատվական ապահովանությանը։ Կարծում եմ, որ այսօր մեր ազգային ապահովանությանը սparնացող թիվ 1 խնդիրներից է հանդիսանում տեղեկատվական ապահովանությունը։ Ասեմ ինչու։ Հայաստան Հանրապետության իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդն է ընտրում իր իշխանությունը։ Ժողովրդի ընտրությունը իրականացում է իր ներքին համոզմունքների եւ կողմնորոշումների հիման վրա։ Եվ այսօր ինչ է կատարվում։ Տեղեկատվական դաշտը մի մեծ մասը ամբողջությամբ ուղված է ժողովրդին մեր քաղաքացուն ապատերեկացնելու, ապակողմնորոշելու, կերծ լուրեր դրամադրելու ցորքում։ Եվ արդյունքում ինչ ենք ստացվում, ստացվում, ստացվում է, որ մեր քաղաքացին ապակողմնորոշված է, մեր քաղաքացին ճիշտ տեղեկացված չէ եւ մեր այս ժողովրդավարության պայմաններում որ քաղաքացին է ընտրում իր ապագան իր իշխանությունը, սա արդեն լուրջ ազգային անվտանգության հարց է, որովհետև ապակողմնորոշված, սխալ տեղեկացված քաղաքացին չի կարող ճիշտ ընտրություն անել։ Եվ հույս ունեմ, որ նոր ձևավորվող ազգային ժողովը, որը որ, որ կձևավորվի եւ կառավարությունը, առաջին խնդիրներից մեկը, որ պետք է լույսի այս դաշտը ղարթավորելն է։ Եթե մի բառով այսօր փորձենք բնութագրել տեղեկատվական դաշտը, ապա մի բառով պետք է ասեմ, որ տեղեկատվական դաշտը ամբողջությամբ այլասերվված է Հայաստանի Հանրապետությունում։ Եվ երբևէ այսքան ճշտամի մխրճված չի եղել Հայաստան Հանրապետության ներքաղաքական կյանքում։ Եվ ինչպես է դա հաջողվել ճշտամու, եթե մենք վերենք լույսում, ապա ճշտամու գործիքակազմը կա այսօր դա Լրատվամիջոցներն են, մարտիկեն եւ մարտքած խմբավորումներն են, որոնք հնարավորություն ունեն դերեկատություն տարածելու։ Եվ այդ դիսկոճառով, այսինքն մեր քշտամի երկրների համար հեշտությամբ հնարավորություններ են ստեղծվում մխրճվել մեր ներքահաղական իրավիճակի մո, մեջ եւ իրենց դավադիր պլանները իրագործել։ Հարգելի քաղաքացիներ, Հարգելի շունիցներ, վայոցձորցիներ, այսօր ամբողջ աշադրությունը սեւեռված է Սյունիքի եւ Սամանամերց գոտիների։ Խնդրում եմ աշադիր եղեք ապա տեղեկատվությունը։ Խնդրում եմ հետևեք պաշտոնական տեղեկատվությանը։ Պաշտոնական տեղեկատվությունը համոզված եղեք, որ օբյեկտիվ է եւ ճշմարիտ։ Այո, կա տեղեկատվություն, որը Անցանցության հետ կապված խնդիրներ կարող է առաջացնել, pedagogic գաղտնիկ παραօնակել եւ չհարաբարակվել, բայց պաշտոնական տեղեկատվությունը օբյեկտիվ է ճշմարիտ։ Հանրությանը խაფելու, ապակողմնորոշելու որևէ միտումներ չկան։ Եղեք աշհադիր, զգոն եւ հնարավորինս քիչ հետևեք ապատեղեկատվություն տարածող լրատվամիջոցներին։ Շնորհակալություն։